Aksel. Enes bana kalsın. Masa kima eliş kapuni müsterku sovkerin. Yete arpi davyanı ka es kartsmen vor peçi ansnel araç. Yes ճիշտ ասած իրա կողմնա. Ես նույնիսկ ստորագրը հավաքեմ սկսել online Facebook-ում գրել եմ որ եթե ի աջակցություն արփի Դավոյանի հանրային մեծ բան պիտի կոնսոլիդացնենք, որովհետև Նիկոլ Փաշինյանի կառավարությունում պիտի հենց այդպիսի գործիչներ լինեն։ Չի կարա, ոնց ասեմ, պիտի այն աղավնիով նկարը թո մարդիկ տենան, իմանան ոնց պիտի լինի նախարարը Նիկոլ Փաշինյանի, մանավանդ ես վերջերս Պապոյանին են նշանակել, լրի բռնումա։ Հիմա ես ընդ որում ես Գրիգոր Մինասյանին գիտեք ինչ են պաշտոնազրկի իրենց մեկնաբանությունների մեջ։ Երկու տեսակետ եմ ես լսել։ Մեկը հենց ես թեկնածուն ասե, Ալփի Դավոյանը, դուք լեյովա ճիշտ, լե, Ալփի, որտև Ալփին դա տարածված մյուսներին վերաբերում, ինքը քանի որ յուրահատուկ մարդ է, յուրահատուկ երիտասարդ է, ճիշտ է իրեն առանձնացնել մյուս բոլոր Ալփիներից, ճիշտը Ալփի։ Հիմա ինքը Ալփի Դավոյանը բացահայտել է այս վերջերս, որ ինքը Միքայել Մինասյանի եղբայրն է։ Քույրը չէ։ Եղբայր, այնտեղ ես գիտեմ դուք ինչ եք ասում, չէ, այդ իմաստով չէ, որպես եղբայր, ասենք եթե ասեր ենթադրենք ուրիշ անուններ տար, ոչ թե Միքայել Մինասյանը, չգիտեմ, Կարեն Անդրեասյան, չգիտեմ, մի կարող է ուրիշ բաներ, բայց եթե ասում եք եղբայրն է, ազգակ նկատ, այսինքն նոր են իրանք իմացել փաստորեն, որ Գրիգոր Մինասյանը Միքայել Մինասյանի եղբայրն է։ Իմիջիայլոց, բայց Գրիգոր Մինասյանը գիտեր, ինքը գիտեր, որ ինքը Միքայել Մինասյանի եղբայրն է, որովհետև ինքը նաև գիտեր, որ ինքը եղել է Հանրապետական կուսակցության կողմից Երևանի ավականու թեկնածու, ընտրվել է Երևանի ավականու անդամ խմբակցությունում, կարծեմ ՀՀԿ խորհրդի անդամ, համենատիպս նիստերին գալիս էր։ Էդի գիտի ինքը նաև գիտի, որ իրանց ամբողջ ընտանիքը իր կարծիքով, դա դեռ ապացուցված չի որևէ մեկի կողմից, դա իմ կարծիքը չի ընդդում, հակառակը ես գիտեմ, որ իր հայրը շատ նշանավոր հայև հարգանք, հեղինակություն վայելած բժիշկ է եղել, Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի տնօրենը, գիտությունների դոկտոր, պրոֆեսոր բժշկական, ես տենց գիտեմ, բայց իր կարծիքով իր հայրը հանցագործ է, որը հիմա գտնվում է հետախուզման մեջ, նույն կերպարը կրում է նաև իր կարծիքով իր մայրը, որը նույնպես հիմա գտնվում է հետախուզման մեջ, իր կարծիքով այդպիսի կարգավիճակ ունի իր եղբայրը, որը նույնպես գտնվում է հետա, չգիտես ինչի, ասենք այդ իր կարծիքով այդ ընտանիքում, որ բոլորը անցնում են քերական գործերով գտնվում են, միակ ազնիվ արդարադատ մարդը այս Արարածն էր, որը հայտնվել է Նիկոլ Փաշինյանի կառավարությունում, ու հիմա էլ Ալփի Դավոյանը հայտնագործել է նրա ազգակցական կապերը։